Բարև ձեզ։ Բարև, Լիա ջան։ Ապրես, որ եկար։ Արի տեղավորվի։ Շնորհակալ եմ, որ եկար։ Լիա ջան, գիտեմ, որ դժվար ես կայացրել որոշումը մեր հետ հանդիպման, բայց մեր համար հիմա շատ դժվար էտապ է։ Ու մեզ մենակ դու կարաս օգնես։ Իսկ դուք վստահ եք, որ Սյուզին Բեկի մոտ է։ Հա, վստահ եմ։ Խոսել ես կնոջդ հետ։ Չէ, չեմ խոսել, բայց գիտեմ, որ իրա մոտ է։ Իսկ դու գիտես, թե ենթադրում ես, թե որտեղ կարար Սյուզին պահած լիներ։ Չէ, որտեղից։ Նրանից, որ դու այդ վիժվածքի ընկերուհին ես, ու ինքը կարող է կիսված լինել քո հետ։ Դավ։ Ինչ, սա սովորական հարց եմ տալիս, ինչ։ Դավ, դե հարց չես տալի, հարցաքննում ես։ Ոնց հասկանում եմ, ես ավելի լավ է գնամ։ Չէ, Լիա, մի վայրկյան սպասի։ Դավ, քեզ սառել է պետք։ Արա, ախպերս, ես հիմա շատ նորմալ եմ։ Չէ, նորմալ չես, եթե ուզում ես Սյուզին ողջ առողջ գտնենք, հանգստացի։ Չգիտեմ, գնա կուխնյա, համո կոֆե, չայ խմենք, մինչև վերջացնենք։ Իմ կնոջ հարսն ա, դու ասում ես գնա կուխնյա կոֆե խմի, գո։ Հա, որովհետև ադեկվատ չես, Դավո, ասում եմ, ու քո դեպքում էլ շատ նորմալ է, գնացեք։ Լավ, Դավ, արի թող հանգիստ խոսան։ Մեկը հետո ամեն ինչ իմանալու ենք, ախպեր, արի։ Նստի, Լիա։